Othniel Hermer Jesus Christos, Amen. Hermer Oher Ginses, Surp Yerizi Anunko, Yegesce Arkayut Yunko, Yerizin Gamko, Orbes Hergines Yevergri, Satsmer Hanabazort, Dur Mezaisor, Yevto Mezespardismer, Orbes Yevmek, Թողունք մերոց պարդաբանած եւ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկիայի չարե զիքոյե արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն Հանոր եւ որդվոյ եւ օգուի սրբո ամեն իմաստություն օր Հիսուս դուն ինձ իմաստություն սպարիս խորհել խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ իչար խորհրդոց իբայնց եւ գործոց փրկիազիս Եվ որ միակ հարազոտ եմ ինձ բազմամեղիս, ըս գործս սերած մերոց ուղիղ արայի մեզ դեր, եւ ըս գործս սերած մերոց հաջողիա մեզ դեր, ամեն։ Սկսում ենք քրիստոնեական դասերագություն հաղորդաշարը, անցյալ անգամ մենք խոսեցինք յոթ խորհուրդներից մեկի մկրտության մասին, ինչպես գիտեք, մեր եկեղեցու յոթ խորհուրդներն են մկրտություն, դրոշմ, ապաշխարություն, հաղորդություն, պսակ, կարգ հիվանդած կամ վերջին օծում կարգ ձեռնադրության բայց քանի որ նյութը բավական առած էր եւ շատ էր մենք մտածեցինք որ դրոշմի խորհուրդը այսօր խոսենք որովհետեւ երկուսը միացած է մկրտությունը եւ դրոշմը մեր եկեղեցու մեջ միասնական ձևով են կատարվում դրա համար մենք փորձեցինք նյութի առածության պատճառով անցյալ չորեքշաբթի խոսեցինք այս մասին հիմա պետք է խոսենք մյուս խորհրդի դրոշմի մասին նրա կարևորության թե ինչ է դրոշմը, ինչի մաստ ունի, ինչքան մեր եկեղեցին տեղ է տալիս դրան, որտեղից է գալիս, ինչպես է սկսվեց առաքյալներից մինչև այս օրերը։ Այդ ուրեմն բացատրենք ժողովրդին, թե դրոշմը նախ բառը ինչ է, որտեղից է գալիս եւ ուր հասավ, այսօր մենք ինչ վիճակի մեջ ենք այս խորհրդի տեսակետից։ Այո, ուրեմն նախ դրոշ բառի մասին ասենք, որ դրոշ նշանակում է նաեւ օծում կամ կնքում, օծել կամ կնքել եւ ըստայ դմել հայրակելական եկեղեցու մեջ մկրտության եւ դրոշմի խորհուրդ ինչպես որ ասեցի քանի որ միացված են իրար հետ նաեւ կոչում են կնունք այս նույն դրոշմ բառից է գալիս որ իսկապես եւ օծում բառով է հանդես եկել աստվածաշնչի մեջ եւ կնքում կնքել բառով է հանդես եկել որոնք որ հետագայում արդեն մենք այսօր պիտի խոսենք եւ անդրադառնանք այդ բոլոր համարներին ասեմ որ շատ կարեւոր խորհուրդ է ժողովրդին հիշեցնենք որ մենք նախորդ հանդիպման ասացինք որ գոյություն ունեն 4 խորհուրդներ, որոնք որ անկրկնելի են եւ մեկ անգամ են կատարվում, դրանցից մեկն էլ դրոշմն է եւ դրոշմի կարեւորությունը շատ մեծ է այսօր հայրաքելական եկեղեցում եւ ընդհանրապես հին հնադավան եկեղեցիների մոտ։ Ուրեմն նախ կանք այս օծության բառից, թե ինչպես եղավ։ Նախ տարբերությունը դնենք մկրտության եւ դրոշմի, որովհետեւ շատ հաճախ մանավանդ նորահայր եկեղեցիները տերայժ այս երկուսը շփոթում են եւ կարծես դրոշմը անտեսում են, ասելով որ մկրտությունը արդեն իսկ դրոշմ է, ոչ այդպես չի։ Ուրեմն մկրտությամբ մենք նախորդ հանդիպմանը խոսեցինք, որ անհատը նախ մաքրվում է ադամական մեղքից, որթե գրվում է Աստծո կողմից եւ զարդարվում է Սուրբ Հոգու շնորներով, փաստորե։ Իսկ դրոշմի միջոցով նույն անհատը ստանում է Սուրբ Հոգու զորությունը արդեն, որպեսզի կարողանա պայքարել չարի դեմ։ Եվ այս տեսակետից ելնելով էլ մեր եռամեծար վարդապետներից Գրիգոր Տաթևացին հետևյալ միտքը ասեց, որ դրոշմը նաև հույսի խորհուրդն է, որովհետև մենք Սուրբ Հոգուն ենք հուսում եւ Սուրբ Հոգու զորությանն ենք դիմում, որպեսզի Սուրբ Հոգու զորությամբ եւ ուժով կարողանանք դիմակայել չարին, որը առկա է, որը գործում է, փորձությունները բոլորս էլ գիտենք, որ կան եւ բոլորս էլ շատ հաճախ ենթարկում են, ուրեմն սա նաև կոչվեց հույսի խորհուրդ։ Տաթևացու իսկ բարերով տարբերությունը սա է, սա նադամական մեղքից մաքրում որդեգրություն կարծես առաջի քայլն է, որ կատարում ենք, իսկ երկրորդ քայլը արդեն դրոշմում, որով Սուրբ Հոգու շնորներով մարդը պարսպում է իրեն եւ կարողանում է այդ դիմակայել այդ չարին, այդ փորձություններին, սա է տարբերոշումը։ Կանք հին այդ օծման գաղափարից, ես կցանկանամ ընդհանրապես օծման գաղափարը մենք նախապես, երբ որ ձեռնադրության մասին խոսում ենք կամ քանաների մասին ձեռնադրված, խոսեցինք, որ օծման գաղափարը շատ կար, շատ արկա էր եւ իսկապես էլ կա։ Մեկ հատ կարևոր համար կար, որի մասին արդեն հայրերը խոսել են նախապես, ուրեմն Սաղմոս 22-ի 6-ը հետեւյալ միտքն է ասում, կուզենամ սա կարդամ, որ Դավիթ Մարգարեն է ասում, գիտենք, որ Սաղմոսների հիմնական ու մեծ մասի հեղինակը նույն ինքը Դավիթ Մարգարեն է, հետեւյալ միտքը ասես, որ
գլուխս յուղը ոծեցիր, Աստծո մասին է խոսքը, տվյալ դեպքում, որ այսինքն տվյալ անձը ոծված է, եւ այստեղ Սուրբ Գյուրեղ Երեսաղամասին 4-ից 5-րդ տարի հետեւյալ միտքն է ասում. Այն յուղը, որով նա ուծեց քո գլուխն ու ճակատը, կնիքի համար է, որը դու Աստծուց ունես, նրանով դու կդրոշմվես Աստծո սրբությամբ, ցույց տալով, որ սա ոչ միայն յուղ էր, այլ նաև սա կնիքն էր, որով դու կնքվեցիր եւ որով որ դու ստացար Աստծո զորությունը, ինչի մասին որ մենք արդեն խոսեցինք։ Ուրեմն 5 տակառում այս օծությունը, որ կար արդեն նորում, սա կնիքի գաղափար ստացավ, որով որ անձը քրիստոնյան տվյալ դեպքում կնքվում է Աստծո կողմից եւ ստանում է Աստծո զորությունները։ Եթե գանք նոր կտակարանին, արդեն ամենաբացահայտ բառը, որ մեզ պիտի հուշի, Քրիստոս բառն է։ Երբ որ մենք վստահ ենք, որ շատ շատերս գիտենք, բայց շատերն էլ չգիտեն դեր, այլ որ Քրիստոս բառը ինքը նշանակում է օծյալ։ Եվ իսկապես Հիսուս Քրիստոս օծյալ փրկիչը, ուրեմն Քրիստոս ինքը օծյալն է, Աստծո օծյալն է, որի մասին որ բազմիցս ավետարանները խոսեցինք։ Մեծագույն փաստը սա է, որ օծյալը ինքը Տերն է, եւ իր նմանությամբ նաեւ իր հետեւորդները օծվեցին Սուրբ Հոգով։ Եվ կարևոր հանգամանք, որպեսզի տեսնենք, որ տարբերություն կա ընդհանրապես մկրտության եւ դրոշմի միջեւ, նորից մեկ անգամ եւս ուզում եմ շեշտել, շատ կարևոր համար է, որ ուզում եմ կարդալ Գործ 8-ի 14-ը, խնդրում եմ ուշադրություն նայեք, որովհետեւ այստեղ զատորոշումը կտեսնեք։ Ընդհանրապես երկու բառ Գործքի մասին ասեմ, Գործ Կարաքելոցը, որ առաքյալների գործերն է, հիմնականում Ղուկաս կարծվում է, որ Ղուկաս ավետարանիչն է հեղինակը, ինչպես ավետարանի, այնպես էլ Գործքի։ Եվ քանի որ նա նաև բավականին լավ պատմաբան է համարվում, շատ լավ պատմություն է տվել, ասենք, առաջին եկեղեցու այդ կյանքի վերաբերյալ, եւ Գործքի այս համարը կարդալով մենք կտեսնենք, թե ինչպիսին էր իսկապես եկեղեցին, եւ զատորոշումը կդնենք մկրտության եւ դրոշմի, որը արդեն իսկ փաստորեն արկա էր առաջին եկեղեցում։ Ուրեմն խնդրում եմ ուշադրություն, այսպես է ասվում Գործքում. Երբ Երուսաղեմում գտնվող առաքյալները լսեցին, թե Սամարիայում էլ ընդունել են Աստծո խոսքը, նրանց մոտ ուղարկեցին Պետրոսին եւ Հովանեսին, որոնք իջնելով աղոթում էին նրանց համար, որպեսզի ստանան Սուրբ Հոգին, քանի որ մինչև այն ժամանակ նրանցից ոչ մեկի վրա Սուրբ Հոգին դեռ չէր իջել, այլ միայն մկրտվել էին Տեր Հիսուսի անունով։ Այն ժամանակ ձեռքերը դրեցին նրանց վրա եւ նրանք Սուրբ Հոգին ստացան։ Գործ 8:14-17 Պաստորեն հստակ ցույց է տալիս, եւ տեսեք, այստեղ կարեւորը մենք նախապես խոսում էինք, որ շատ հաճախ, այո, նախնական եկեղեցում գոյություն ուներ նաեւ Հովանես Մկրտչի մկրտությունը, բայց այստեղ Ղուկաս ավետարանիչը հստակ շեշտում է, որ մկրտվել էին Տեր Հիսուսի անունով, բայց եւ այնպես ասում է, Սուրբ Հոգու շնորհները, Սուրբ Հոգին դեռ չէր իջել իրենց վրա, եւ երբ որ ձեռքը դրեցին, այն ժամանակ նոր ստացան Սուրբ Հոգու շնորհները։ Կուզեք այդ ձեռք դնելու եւ ոծության մասին խոսենք։ Այսինքն Սկզնական շրջանում առաքյալները, քանի որ Հիսուսից ստացան իշխանությունը, ինչպես Քրիստոս համբարձման ժամանակ իրենց ասեց, գնացեք, աշակերտ դարձեք բոլոր ազգերին, չէ՞, մկրտեք նրանց Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, սկիզբ ասեց, որ ինչ որ ես իշխանությունը ստացա երկնքից, նույն իդ իշխանությունը ես տալիս եմ քեզի, որ դուք էլ կարողանաք շարունակեք իմ գործս։ Այսինքն առաքյալները, միտեսակ, ստացան Սուրբ Հոգին Վերնադան մեջ, գիտենք, Սուրբ Հոգին իջավ նրանց վրա հրեղեն լեզուների կերպարանքով, ինչպես ասում են, միայն ջրով եւ մյուրոնով չէ, որ մենք ասենք մկրտվում ենք, նաեւ Սուրբ Հոգին երևաց հրեղեն կերպարանքով, այսինքն հուրի կերպարանքով։ Այսինքն երբ որ առաքյալները ստացան Մխիթարից Սուրբ Հոգին, նրանք իրենց ձեռնադրությունը ձեռքով էին անում, այսինքն սկզբնական շրջանին, երբ որ ուզում էին մեկին Քրիստոսին հետևորդ դարձնել, ձեռքը դնում էին գլխին, մկրտում էին, եւ դրոշմը մկրտչելու միաժամանակ էր լինում։ Բայց երբ որ տեսան, որ հավատացյալները շատացան, այլևս հնարավոր չէր, որ իրենք հասնեին բոլորին, այդ ժամանակ ստիպած եղան յուղով օծելու կարգը հաստատել, յուղը օրտում էին ու արգում էին, որպես ասենք իրենց հետևորդները կարողանան, որ իրենց ձեռքով էր կատարվում։ Եվ մենք հավատում ենք, որ առաքյալներից սկսած այդ յուղը, ձեթը փոխանցվել է մինչև նույնիսկ Գրիգոր Լուսավորիչ, Գրիգոր Լուսավորիչը Արածանի գետի մեջ, երբ որ թագավորի ամբողջ արքունիքը ժողովրդին մկրտեց, Եվ նա այդ յուղով ոծեց։ Ագադանգեղոսը այդ վկայությունը տալիս է։ Ագադանգեղոսը հստակ ասում է, որ Գրիգոր Լուսավորիչը առաքյալներից ստացավ այդ ձեթը, եւ այսպես շարունակվեց մինչեւ մեր օրը։ Հիմա նոր կտակարանի մեջ շատ վկայություններ կան, որտեղ ոծման գաղափարի մասին էլ է հստակ ասում։ Եվ կնքելու եւ ոծումի մասին։ Միշտ օնակ առաջին Կորինթացի 21-22 գլուխների մեջ հստակ ասում է,
եւ նա որ հաստատեց մեզ Քրիստոս ձեզ այդ միասին եւ ոծեց մեզ Աստվածը որ մեզ կնքեցել եւ հոգու արհավացան դրեց մեր սրտերի մեջ։ Մի ուրիշ համարում առաջին Հովանես 2-րդի 27-ի համարի մեջ շատ ավելի հստակեցնում է իսկ այն օծումը որը դուք ընդունեցիք նրանից թող բնակվի ձեր մեջ եւ կարիք չկա որ մեկը ձեզ ուսուցանի այլ եղեք այնպես ինչպես որ նրա օծումն ուսուցանում է ձեզ ամեն ինչի մասին որ ճշմարիտ է եւ ոչ սուտ եւ ինչպես նա ուսուցանել ձեզ մնացեք նրա մեջ նույնպես նաեւ ուրիշ կնքելու մասին ուրիշ կարող ենք վկայություններ բերել Միջև շարունակելը մեկ միտք կցանկանայի ձեզ հետ կիսել, այսինքն հիմա ժողովրդի մեջ այս երկու համաները, որ կարդացիք, ուզում եմ շեշտենք, նախ առաջինը կարդացվեց Պողոս Առաքյալից, այո, Կորինթացի թղթից, որ Պողոս Առաքյալն է հեղինակը, մյուսը կարդացվեց Հովհաննես Ավետարանչի թղթից ընդհանրական, ինչ է ցույց տալիս, ուղղակի կիսենք մեր մտքերը, որ արդեն ոչ թե մեկ, այլ իսկապես եկեղեցին առաքյալներով իսկ սկսած, այս օծության, այս կնունքի գաղափարը ընդունեց։ Եվ եթե նորահայտ այս հարանվանությունները, այսինքն ինչ որտեղով կասկածի են դնում կամ չեն ուզում ընդունեն, արդեն իրենք փաստորեն ակամայից կամ կամովին հրաժարվում են նախնական առաքյալներից իսկ բխած քրիստոնեությունից։ Չէ՞ որ հստակ է եւ ոչ միայն, գիտեք, շատ հաճախ ասում են, որ միգուցե տեքստային սխալմունք է եղել, հետագայում ավելացել, բայց հնարավոր չի, որ այսքան համարներ տարբեր առաքյալների կողմից գրված բոլորը սխալ լինեն։ Եվ սա, այսինքն, մեկ անգամ եւս փաստում է մեր հայ առաքելական եկեղեցու դիրքերը, որը որ իսկապես իսկ զբանե պահեց, որ միշտ մենք խոսում ենք եւ ես շատ մեծ հոգեկան բավարարվածություն եմ ստանում, երբ որ իսկապես այս ամեն ինչը տեսնելով մեր եկեղեցին մեկ անգամ եւս բարձրացնում եմ։ Կուզեք 1-2 համարներ էլ կային, դրանք էլ շարունակենք։ Նույնպես ասենք կնքվելու մասին, օծվելու մասին, որ Պողոս Առաքյալը Եփեսացիների Թղթի մեջ է ասում երկու տեղ, այսինքն Եփեսացիների տարբեր գլուխներում, մեկը առաջինս 13, որ ասում է նրանով է, որ դուք եք լսեցիք ճշմարության խոսքը, ձեր փրկության ավետարանը, որին հավատալով կնքվեցիք խոստացված Սուրբ Հոգով, կամ եւ մի տրտմեցրեք Աստծո Սուրբ Հոգին, որով կնքվեցիք փրկության օրվա համար, Եփեսացիների 4 գլուխ 30 համար։ Այսինքն այս համարները շատ հստակ կերպով ցույց են տալիս, թե դրոշ մի ասենք օծման այդ կարգը մեզանից դուրս չեկավ, կամ մենք նոր չէ որ հաստատեցինք։ Ուրեմն առաքյալների կողմից հստակ օրենատի հիմքը դրվեց, որպեսզի յուրաքանչյուր մարդ ստանա Քրիստոսի կնիքը, որ ասում ենք կնունք, դրոշմը, կնունք կնքել բառն է, որ ասենք այդ կնիքը դրվում է յուրաքանչյուր Քրիստոսին հետևողի վրա, որովհետև քիչ առաջ ասացիր, որ նրանք վահան ամրության ստանան, այսինքն այդ ամուր վահանը, որ կարողանան դիմանալ բոլոր դժվարություններին, դժբախտություններին, որովհետև հեշտ չէ քրիստոնյայի կյանքը։ Եվ որ մեկը Քրիստոսին հետևում է, Քրիստոս ասաց՝ «Վերցու խաչդ եւ արի իմ ետևից»։ Եթե իրապես քրիստոնյա ես, ճշմարիտ քրիստոնյա ես, եւ այդ խաչը այդքան հեշտ չի, լույսը շատ ծանր է։ Եթե իսկապես քաղցր է, լույսը քաղցր է, բայց ծանր է, բնական է, Քրիստոս ասաց՝ «Իմ լույսը քաղցր է, դառն է, բայց քաղցր է»։ Ուրեմն այս կնքել, օծել, այսինքն դրոշմի խորհուրդը նոր ժամանակների բան չէ, որ ասենք մեր եկեղեցին որդեգրեց։ Ուրեմն առաջին դարից Քրիստոսով դեպի առաքյալները, առաքյալներից դեպի մեր եկեղեցու կարգ ու կանոնի մեջ մտավ այս խորհուրդը։ Տերեր, գիտեք ինչ եմ խոսում, նախապես երբ որ մենք դրոշ արդեն խորհուրդների մասին էինք խոսում, ասացինք, որ երկուսը փաստորեն հիմնվեցին Հիսուս Քրիստոսի կողմից, որը առաջինը մկրտություն եւ հաղորդության խորհուրդները, բայց արդեն իսկ առաջի իսկ պահից մենք շեշտեցինք, որ մյուս բոլոր խորհուրդներն էլ հավասարազոր ընդունելի են եկեղեցու կողմից։ Եվ դրոշմը, խնդրեմ, համեցեք իր բոլոր համարներով, իր նախնական եկեղեցու այս ամբողջ կյանքով եւ ապրելավոճով, որ առաջի իսկ առաքյալները, մեծագույն առաքյալները արդեն մեզ փոխանցել են։ Ուրեմն սա մեկ անգամ եւս ցույց է տալիս, որ բոլոր 7 խորհուրդներն էլ, որ հետագայում արդեն պիտի մյուսների մասին է խոսենք եւ մյուսների թե ավետարանական եւ թե հայրերի կողմից հաստատված լինելը պիտի փաստենք, ցույց տալով որ բոլորը կարեւոր են եւ շատ-շատ կարեւոր է, որ մարդ եթե չգիտի, ամոթ չի չիմանալը, բայց գոնե եթե չգիտի, թող, այսինքն, սովորի, հասկանա եւ հետո ինչ որ կարծիք արտա դիտի, որովհետեւ դրոշմը շատ կարեւոր է։ Շատ կարևոր համարներ կային եւ հիմա քանի որ արդեն Աստվածաշունչ խոսեցինք, թույլ տվեք նաեւ խոսենք հայրերի մասին, գալով առաջին իսկ հայրերից, թե